ուղիղ հարց ու պատասխան, մասնագիտական քննարկումներ, դասընթացներ եւ նոր ձեռնարկ։ Հայաստանում նոյեմբերի 7-ից մեկնարկել ու մինչեւ նոյեմբերի 13-ը շարունակվելու է մեդիագրագիտության շաբաթը։ Այն ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախաձեռնած մեդիա եւ ինֆորմացիոն գրագիտության գլոբալ շաբաթվա շարունակությունն է։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնը շաբաթն անցկացնում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ համատեղ։ Հիմնական նպատակը այն է, որ ամեն դպրոց ինքը ինքնակազմակերպի եւ մի բան նախաձեռնի, մի լավ դասանի, լրագրող հրավիրի հյուր, կազմակերպի այցելություն որևէ լրատվամիջոց, դիտում անցկացնի, որևէ հետաքրքիր միջոցառում անի այս թեմայով, դրա համար իրենց ուղարկում են ռեսուրսներ, հղումներ։ Միջոցառման այս տարվա նորությունը բոլոր հյուրերի ձեռքում է։ Մեդիայի գիտություն ձեռնարկը երաշխավորված է նախարարության կողմից եւ հնարավորություն է տալու ինտեգրել մեդիագրագիտությունը դպրոցներում, դարձնելով դպրոցական առարկաների բաղկացուցիչ մաս։ Ձեռնարկում ներառված են 10 թեմայով վերլուծական կրթական նյութեր, մեթոդական ուղեցույցներ, որոնք մշակվել են կզնակ հիմնադրամի հետ համատեղ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ից այս տարի որոշել են ամբողջ աշխարհում մեդիագրագիտության շաբաթը շոշափելու է վստահության թեման։ Հրավիրված պանելային քննարկմանը մեդիայի հանդեպ վստահության նվազմանն առադարձավ նաև Հանրային լրագրության ակումբի տնօրեն Սեդա Մուրադյանը, շեշտելով մեդիագրագիտության կարևորությունը հատկապես նախադպրոցական տարիքի երեխաների համար։ Ֆակտոր TV-ի գործադիր ղեկավար Արևիկ Սահակյանն էլ նկատեց, հաճախ Երևանակենտրոն մեդիաները բովանդակություն ստեղծելիս հաշվի չեն առնում հատկապես մարզային լսարանի տարբեր շեշտերի կարողությունները։ Անպայման պետք է տարիքային խմբերը հաշվի առնել, թե նրանք ինչ մատահարավերներ ունեն։ Օրինակ, առավել արեցների դեպքում ես համարում եմ, որ կամ որ նրանց մեծ մասը գաղտնիք չէ, որ հեռուստատեսություն են դիտում, երբ նրանց համար աղբյուր ինֆորմացիա հիմնականում հեռուստատեսությունն է, այդտեղ բոլորովին այլ խնդիրներ են մասնավորապես, օրինակ, վերջին շրջանում Հայաստանում հեռարձակող ռուսական հեռուստաալիքներով ուղղակիորեն հակահայկական բովանդակություն էր հեռարձակվում, և քանի որ այդ տարիքային խումբը դեռ ազդեցության տակ է, որ եթե մեդիան ինչ-որ բան է տալիս, ապա դա 100% ճշմարտություն է, այստեղ մենք ունենք այլ խնդիր լուծելու։ Միևնույն ժամանակ Սահակյանը նշում է, որ լրագրողներն իրենք ևս պետք է անընդհատ զբաղվեն կարողությունների զարգացմամբ, քանի որ նոր տեխնոլոգիաները նոր հմտություններ են պահանջում։ Օրինակ, եթե 3 տարի առաջ քչեր դիտեին, ինչ է Telegram-ը, շատ արագ անդրադարձավ ազդեցության շատ մեծ գործոն, եւ նաեւ միևնույն ժամանակ շատ լուրջ խնդիր իրեն հարող որակյալ մեդիայի համար, որը այդ մրցակցության մեջ դժվում է։ Սոցցանցերից մինչև մեդիայի այլ ոլորտներ ու հարթակներ, մեդիայի գիտություն ձեռնարկը կարող է օգտակար լինել դպրոցականների համար։ Գրքի հեղինակներից Գեղան Վարդանյանն ասում է, սա ուսուցչի սեղանի գիրքը կարող է լինել։ Շատ կարևոր է ասել, որ այդ ձեռնարկի հիմնական թիրախը, հիմնական սպառը ուսուցիչներն են։ Ուսուցիչը կարող է այս գրքի օգնությամբ այդ բոլոր թեմաները, որոնք ներկայացված են գրքում, մեդիան եւ մեդիագրագիտությունը, փաստերի ստուգումը, մանիպուլյացիաները, ինչպես է ստեղծում մեդիան, մեդիատնտեսությունը, սպառող որպես ինչ կարող ենք, այդ բոլոր թեմաներով այս գրքի օգտությամբ կարող են իրենք իրենց դասերը կազմել եւ այդ գիտելիքը որպես ուսուցիչներ փոխանցել դասարանին։ Անընդհատ փոփոխվող աշխարհում մեդիան երբեմն այդ փոփոխությունների ցուցիչն է կամ առաջին վկան։ Ահա թե ինչու մեդիագրագիտության մասին խոսելիս պետք է ձեռքը միշտ զարգերակին պահել ու սկսել հենց աշակերտներից։ Այո, դա մեկ շաբաթում արվող գործ չի, դա անընդհատ պիտի արվի եւ նաեւ փոփոխվող է, որովհետեւ մեդիան էլ է անընդհատ փոփոխվում եւ մարտահրավերներն են փոփոխվում։ Այսօր շատ ավելի լայնացել, ընդլայնվել է եւ անվտանգության հարցերն են դարձել գերակա, եւ էթիկայի հարցերը, որ իրենք նաեւ մեդիա ստեղծող են, ինչպիսի մեդիա պետք է ստեղծեն, եւ սոցիալական ցանցերում իրենց ինչպես դրսեւորեն եւ մասնագետները շեշտում են, մեդիագրագիտությունը հանրակրթական դպրոցներում առանձին դասավանդվող առարկա չի լինելու։ Մեդիագրագիտության բաղադրիչներն ավելացվել են առարկաների ծրագրերում։ Շատ կարևոր է, որպեսզի տարբեր առարկաների միջոցով այդ հմտությունները նաև առարկայի ծրագրի շրջանակներում լինեն, և սա ավելի լավ է հնարավորությունը տալու, որպեսզի ոչ միայն մեկ ուսուցիչ մեկ առարկայի շրջանակներում այդ հմտությունները տիրապետի և փոխանցի, այլ բոլոր ուսուցիչները ունենան այլ հմտություններ և բոլոր աշակերտներին փոխանցեն այդ գիտելիքները։
Hashtag ես մեդիագրագետ եմ մեդիագրագիտության շաբաթ։ Հենց այսպես կարող են դպրոցները մեդիագրագիտությանը վերաբերող իրենց հրապարակումները, քննարկումներն ու դասերը տեղափոխել ցոցցանցեր։ Մեդիանախաձեռնությունների կենտրոնից գործընկեր լրագրողներին խրախուսում են ու հորդորում այս շաբաթվա թեման կլոր տարին արդիական պահել։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում են նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։